Գործընկերներ, ես այս ներկայացումից հասկանում եմ, որ իսկապես այս նախագիծը կաղում է տրամաբանության մեջ։ Տեսեք, եթե ասում եք ֆիսկալ նպատակ չի հետապնդում, ընդունենք ձեր ասածնը, այդ դեպքում չեք կարողանում բացատրել, թե ինչպես է ձեր ասած խնդիրը լուծում։ Որովհետև մեքենայի պահպանության համար օրեկան վճարը 1600 դրամ արդեն ինքը շատ է, շատ ավելի բարձր է, քան շուկայում նման ծառայություններ մատուցել է։ Եթե այդ մարդը կարող է արագ ձևակերպումն անել, կհանի առանձին տանի, օրը 500-600 դրամ մաքսիմումով պահպանության կհանձնի։ Հետևաբար ձեր բացատրած հիմնավորման մեջ չի մտնում ինքը, տրամաբանության մեջ չի մտնում, այլ տրամաբանության մեջ կարա մտնում։ Օրինակ, թաքնված մի հատ նոր բիզնես եք ուզում ստեղծել տակ որոշ պաշտոնյաների համար, ստվերային մի հնարավորություն, որ 5000 դարձնենք, այնտեղ կողքը առանձին բանկ անենք, մի 3000-ով կտանք, էլի կանեն այդ բիզնեսը։ Տրամաբանություն, այլ տրամաբանություն չկա, հավատացեք, բայց հաշվարկները, որ հիմա նայում ենք, ավելի շատ սա ունի ֆիսկալ նպատակ, եթե նույնիսկ կոռուպցիա էլ չկա, ավելի վատատեսական սցենարով կոռուպցիա էլ կա և հովանավորություն էլ կա, և առանձին բիզնես միավոր է փորձարում ձևավորել։ Որպեսզի փարատվի այդ կարծիքը, լուրջ ողջամիտ տրամաբանություն պետք է դրվի։ Այո, եթե օրինակ դուք գնահատում եք ձեր վարչարարության քրոնոլոգիան, ցույց է տալիս, որ միջինը 7 օրում է հնարավոր պատշաճ ձևակերպել, 7 օրը դարձեք ինքնարժեքով, դրանից հետո ավելի բարձր սահմանեք։